Isso sim, Anuna. Mekuma zano tanalo hamar, mer arachin hartsum ogella, inchiko Anunat. Michin arevelki mech, yev hayots mod, Anuna gabuni arhesti het, inchpes yergatyan, hatsakordzyan, yev aylan. Gam fizikagan yerevuyti het, inchpes Sahalsuzian, Yevailan. Dehanuneluhet. Ishpes Ashtaragetsi, Yerevansi. Yevgam superuhet, Ishpes Pedrosian, Magardician, Boosian, Yevailan. Hisusim Barakain. Aisanuna, Darvaze Yerginke. Hayerus Mod. Anuna Garevorutununi. Եվ հաճախ զայն կգործածենք մեր ասույթներում մեջ։ Անուն շինեց, անուն գախեց, անուն ավրեց, անվանի է, անունով տապրիս։ Դեսնենք, թե Հիսուսի անունը որքան հրաշալի է և ինչ գնե, երբ անոր անունը մեր պերան առնենք։ Անուն Հիսուսի, Շատ մանուններ սարսափ աստած են. Ջենգիս խան, Ալպասլան, Աբդուլհամիդ, Տալատ, Հիտլեր և այլն. Ուրիշներալ հարկանք բարտատրած են. Բղադոն Փիլիսոփա, Սուկիկո Նարեգածին, Մայ Տերեզան և այլն. Բայց ոչ մեկ զորություն գավված է այս անուններեն և ոչ մեկում. Անոնք չունին կարողությունը բրգելու։ Անուն Հիսուսի, այս անունը սուպկիրկեն դրված է։ Սուպկիրկի մեջ աստված երեք հոգիներու միայն ինք անցամբ դված է։ Իսմայելին, Իսահագին և Հովանես Մկրտիչին։ Սակայն, դիրոչ կողմեն դրված Հիսուս անունը պրգության հետ գաբունի, որովհետև ինչպես գսեք կործարակելոցը, որովհետև ուրիշ ոչ մեկ միջոցով պրգություն գա, և երկինքի դակ ուրիշ անունը դրված մարդոց, որով կարենանք պրգվիլ։ Այս անունով հրեշտակը ուրախություն պերավ պետք է հեմի հովիվներուն։ Այս անունին բաճարով Սուրբ Գույս Մարիամի հոգին պիտի ծնձա Աստծուց մոտ իր փրկիչով, Սիմեոն ձերունինալ, այլևս խաղաղության պիտի կարենար մեռնիլ, քանի որ իր աչքերը տեսան փրկությունը։ Անուն Հիսուսի, բոլոր գրոհներու առաջնորդները խոստումներ կատարեցին, աշխարի մեջ որոշ փոփոխություններ մտցուցին, ոմանք օրենքներում մեջ ճշտումներ կատարեցին, մարդը սակայն գարիք ուներ ներքին փոփոխության, զոր անձը միայն պիտի կատարեր, այդ անձին անունը Հիսուս էր։ Մոհամեդի անունով իսլամ զույգերը չեն միանալ, Մովսեսի անունով հրյա ձերունին չի տանվիր, չինացի երիտասարդը բուդայի անունով իր մեղքերուն համար տողություն չի ստանար, միայն Հիսուսի անունով է, որ երեխան կմգրդվի, կմեծնա, հոգիով կզարկանա, շնոր կխնդրե, շնոր կստանա։ Անուն Հիսուսի, ժամանակին Հրոմ բնակող ազատ մարդը երդում գներ Գեսարին անունով, և այս մարդը կսկսեր գոչվիլ Գեսարի մարդ, որ բարդ կվճարեր և հարգ կուդար։ Հիսուսի անունով մգրդուվողն արգտարնա Քրիստոսի մարդ և տեխնածու հավիտենական քաղաքացիության։ Կզինվորակրվի իր կյանքեն Սատանան դուրս վտարելու։ Հարգ և բարդ կչի դար,
Canivol hachim varavija vetsam arten. Hayreni meç kavel payin armadı kavi. Vorgını şanagi bahel yif hıskel. Ladineren parın al nün armaden guka. Kaveyo ladineren par. Kristos mer mehkere kavets. Menk ammenkes Kristosi meç kavor uning. Anvor irgyanki meç çuni Kristos. Çuni kavor. Եվ հայերենի մեջ ով որ չունի կավոր կգոչվի չկավոր։ Անուն Հիսուսի, այս անունին առջև ամեն ձունր պիտի ձրի կսև ոսարակյալ ռոմեացներ ու թուղթի մեջ։ Ամեն ձունր պիտի ձրի։ Ոսարակյալ այս խոսքը առած է Եսայի մարգարեութենեն։ Եվ քանի որ Քրիստոս խոնարեցավ միջև Բեթլեհեմի մսուրը, քանի որ ինքզինքը ունայնացուց ծառայի գերբարանք արավ, Աստված ձիգը բարձրացուց, ամեն լեռնե և ամբևեր, ամեն մարտե և հրշտակի ավելի բարձր, միջև երկինք, միջև ամենագալին աջ կողմը, և անոր դրվեցավ անունը, որ կերիվեր է ամեն անունը։ Այդ անունը Քրիստոսի անունն է։ Ահա թե ինչպես ու Գրիգորն Արեգացին գրկրե Հիսուսի անունի մասին։ Ահա որ անուն, մեզության դեսք, անկնի բարձրության պատկեր, անսահման զորություն, փրկության լույսի գերբարան, վերին հանգստի արքայության դուռ, խաղաղության ճամփա, ամահության տեղ Աստուծո անանջար որդի։ Հիսուս է այս Աստուծո որդի անունը։ Անևորսավ առանց ինձի բան չեք կրնար ընել։ Քրիստոնեության գորիզը հետևյալն է։ Քրիստոսի չնմանած նախ զինքը կամ չելն է։ Անոր անունը դուր, զինքը կամ չէ, որպեսի քեզի օգնե, որ իրեն նմանիս։ Ուրեմն, հավատքը միայն չէ, ինչ որ դու իրեն համար գնես, հավատքը, երբ իրեն թույլատրես, որ իր ուզածը ընե կյանքիդ մեջ։ Կգրկնեմ, հավատքը միայն չէ, ինչ որ դու իրեն համար գնես, հավատքը, երբ իրեն թույլատրես, որ իր ուզածը ընե կյանքիդ մեջ։ Անուն Հիսուսի, այս հարապոպող և անգայուն աշխարի մեջ միայն մեկ անց մգմնա անպոպող, անալ Քրիստոսն է։ Այս պոպոխական աշխարի մեջ Քրիստոս կգայնի մեր ալյոգոց ձովին վրա որպես ամրագուր ժայռ։ Թող թշնամիներուն չուրերը բարձրանան, թող այդ ալիքները ժայռը հարվածեն, մեկ բան, որ պիտի գարենան ընել, սպիտակ բղմիջակներով պիտի ծածկեն այդ ժայռը։ Հետո ալիքները պիտի հանտարդին, ետ պիտի քաշվին, բղմիջակները պիտի բայտին, և օդի մեջ ցնտին ու գրգին անգամ, այդ ժայռը պիտի երևի ավելի հզոր և անսասան։ Այդ ժայռը անում ունի, այդ ժայռը կգոչվի Քրիստոս, անոր վրա մենք և մեր եկեղեցիները ամրացված են։ Անուն Հիսուսի, այս անուն են զատ, չգա անումն, որ երկնքի դակդրված լամարտում, որով մարդի գարենան պրգվիլ գսեն սուպ գիրկը։ Հավարի մեջ գմնա միայն ան, որ այս լուսավոր անունին հետ համնտած չն տանար, այս լուսավոր անունին չի հետևիր։ Իրոք, Քրիստոս իրեներուն չեղած խավար գար, բայց երբ զիրենք տողուց և երկինք վերատացավ, խավար չգար։
Anon Hisusi. Miyan Hisusine. Vorasuzo over lalaga patsadre. Inkna suzo masin achpura deregutuneru. Christosi mech, Christosov desankasvadze, jamanaki mech. Christosi mech, Christosov desank andesaneli asvadze, marmeni mech. Amenagaro asvadze, batnutyan mech. Jesus Christos mer mechen, armadakhir gne asuzo masin sxal, yev vakhetsnogh u vdankavor gadzikner. Եվ պատկերացումները, քանի որ Քրիստոս ինքը անտեսանելի Աստծու տեսանելի պատկերն է։ Աստված անջանաչելի եւ անտեսանելի է Նոյին, Աբրահամին, Իսահակին, Հակոբին, Մոսեսին, Դավիթին, անջանաչելի է նույնիսկ տաճարի քահանաներուն։ Եվ Աստված ճանաչելի դարձավ եւ տաճարի վարակույրը պատրեցավ։ Եվ անոր յետին դեսնվեցավ Աստուծո ճշմարիտ երեսը Գողգոթայի խաչի վրա կանվող Քրիստոսի երեսին վրա։ Անուն Հիսուսի, երբ այս անունը դանք, մենք մեզ Աստուծո ավելի մոտ գսկանք, երբ մեր առավոտը անախորժ է, երբ մեր գիշերը խավար է, երբ մեր չիղերը կայկայված են եւ մեր դրամատությունը անհանդուրժելի, եւ այդ վիճակի մեջ գտնենք Աստված, այդ Աստվածը պիտի գտնենք Հիսուսի անունին, դեմքին եւ սրտին վրա պատկերացած։ Չես գնար սել Աստված սերը, մինչեւ որ չտեսնես այդ սերը Քրիստոսի սրտի մեջ արմատացած։ Հովանես Ավետարանիչը գսե, ինչպես հայրս ինձ սիրեց Հիսուսի մասին խոսելով, ես ալ ձեզ կսիրեմ, մնացեք իմ սիրույս մեջ, գսե Քրիստոս։ Այո, մինչև մարտեղություն Հիսուս Աստվածանման էր, մարտեղութենեն հետո Աստված Հիսուսանման է։ Անուն Հիսուսի, բատմության մեջ ամենեն պարավորված անունն է, հրեշտակներեն երկված, նահատակներեն մեղետիացած, սուրպերեն օրնված։ Այս սիրելի անունը ուժ տված է դգարին, ներշնչում արվեստակետին, կաչություն գյանքի մեջ դարաբողին, հույս նավապեգին, գյանք ապրիլ ուզողին, սեր քարերեն սիրդերու, սեր, սեր անուն Հիսուս, սիրովդ կոջում լիա, սիրդիմ քարերեն, երկած եմ էր մեզ անուն հայրավետներեն, սուպնեսիս շնորալին։ Աստված անուն Հիսուսի, Աստված անունով հայտնվեցավ մարդոց, այդ անունով Աստված ճանցանք, այդ անունով իմացանք, որ Աստված հայր է։ Այս անունը Աստուծո սրդին ամենասիրելի անունն է, անոր աչքին պիպը, ականջին ամենատովիչ մեղետին, Աստուծո լեզվին այդ պուպենը։ Անուն Հիսուսի, այդ անունը խաչապայդին վրա կանտագեցին, և մեր ավսին, իրոք, Եվ Քրիստոս 2000 տարի առաջ մեռավ, բայց ամեն օր նոր գծնի։ Եվ 2000 տարի առաջ մեռավ, բայց ամեն օր փյուրավոր հովիվներ հրեշտակներու հետ անոր պարկը երկեն։ Մեռավ 2000 տարի առաջ, սակայն այդ օրենի վեր, մինչև այսօր, ամեն խավե մարդիկ անոր երկրպակեն, հակառակ հերով տեսնելու սպառնալիքին և հալածանքին։ Թեև 2000 տարի առաջ խաչին վրա մեռավ, և տարերու ընթացքին փիլիսոփաներ, գիտնականներ, սկեպտիկներ և անասվածներ ուզեցին ինքը տաղել,
Պայցքարը կլորեցավ անոր կերես մանի վրայեն, որով էլ է ողջ է և անտաղելի։ Սիրելիներ, վաղը իմ և կու կերես մանիտ վրա վիդի կրվի, այստեղ գահանք չի Հովանես, այստեղ գահանք չի Արմեն, այստեղ գահանք չի Անահիտ, պատմության մեջ սակայն Քրիստոս միակ անձն է, որ ունկերեզմանի վրա հրեշտակը ավետեց, Քրիստոս այստեղ չի հանգչիր, այստեղ չէ, այլ հարություն առած է, և այդ հարությալ անունին վկաներն ենք մենք այսօր։ Անուն Հիսուսի, գլուխդ մի լեցներ Քրիստոսի մասին պատմական տվյալներով, տեղեկություններով, ընկերապանական մոտեցումներով, լավ են, բայց Քրիստոս գարիք չունի, որ գլուխդ մեջ մնա որպես տեղեկություն, հետաքրքրական անձ, պատմական անձնավորություն։ Քրիստոս տողմետն է, մտքեդ և իշն է մինչև սիրդդ, ու երբ սրդիդ վրա կանտակվի, այստեղ ամահ Քրիստոսը կհանգչի, սիրդդ կդառնա դիեզերքեն ավելի մեծ։ Անուն Հիսուսի, հրեշտակի կողմեն տրված այս անունին պրկություն կապվեցավ, Քրիստոս օձյալը մեղքեն պիտի պրկեի ժողովուրդը, մինչ հետանոսությունը կդիրեր ամեն ուրեք, ատեքի դաջարներու մեջ, Հրոմի գորքերուն շուրջ, Հայաստանի մեհյաններու շարքին Հիսուս եկավ որպես պրկիչ, չեկավ միայն որպես ուսուցիչ, հրաշակործ, մարգարեներու խոստացված, շիդակ, շիդակ է այս վարգածները, բայց Քրիստոս եկավ նախ և առաջ որպես պրկիչ, նախ, որպեսի կյանք դա, ոչ այն կյանքը, որ ցերկի ժամացույցով, գամբանի օրացույցով կընտանա, նող գալի, ցանցրացուցիչ և անհամ դեպքերով բարարդ, այն կյանք մը խաղաղ ու ծրագրված, որ պիտի առաջնորդ է հավիտենական կյանքի։ Պրկիչ ըլլալու հանգամանքով Քրիստոս չդարձավ միայն ճանապարհ, ճշմարտություն և կյանք, այլ դարձավ իմ ճանապարհը, իմ ճշմարտությունը և իմ կյանքը։ Անուն Հիսուսի, գիտեք սակայն, թե Քրիստոսի ինչ կբացի, Քրիստոս ունի անուն, Հիսուս, ունի հատկանիշ, Քրիստոս, ունի մակտիր, պրգիչ, իրեն կբացի մագանուն, գուզես անոր ասխանում մտալ, ար զինքը ընդանեկիտ մեջ, տարսու զինքը ընդանեկիտ մեկ անտամը, ով որքան շատ բիլ ուրախանա, եվ կու ասկարը նունը արնե, եվ տարնա Կապրիելյան, Պետրոսյան կամ Ահմարանյան, ընդանեկիտ մեջ տողմետն է, ոչ որպես հյուր կամ ժամանակավոր այցելու, թող տուրնի աջև չսպասե, որպես նամակադար, տողմետն է կուսը դիտ մեջ, զինքը ար որպես հարազատ պարեկամ, և դնեցի, և անոր հետ գիսվեք ու մտահոգությունները, և տշպախտությունները։ Անուն Հիսուսի, այս անունին շնոր կապված է, ինչ որ իմ անունովս կխնդրեք, պիտի դրվի ձեզի։ Հայերենի մեջ շնոր կպարին արմադը շեն օր է, շնոր, շեն օր, այն օրը երբ Հիսուսին անունը դաս, օրը չեն կտարնա, շնոր կունենա։ Անուն Հիսուսի, վերջապես, հաճախ այս քաղցր անունը արդասան է, Հիսուս, ամենեն գարջ աղոտքն է, ամենեն իմաստալիցը, զորը, այս քաղցր անունը նեղության օրերում, թող շրտուկներուդ վրա լա, և տես թե ինչպես
Կշրտունքներ բերի կաղսրանան, այս կաղսրանունը մտածումներուտ խարն է, մտածումներուտ միացուր, և դես թե ինչպես մտածումներդ երկնայինով բերի համեմվին, այս կեղեցիկ կաղսրանունը խարն է հաջողություններուտ, և անոնք ավելի բերի օրնվին, այս անունը թող ժպիտիտ ընգերանա, և ժպիտը բերի պասմանա, այս կաղսրանունը խարնե արցունքի և կու արցունքը պետի չորանա։ Շարակալություն։